Այստեղ կառուցում ենք կեր ժամանակակից պրոթեզարան, գերմանական սարքավորումներով հագեցված է լինելու եւ բացի այդ ունենալու ենք վերապատրաստում ունեցած մասնագետներ։ Ոչինչ չխնայել հայրենիքի պաշտպաններին լիովին բուժելու ու շարք վերադարձնելու համար։ Այս սկզբունքով է գործելու նաև վերականգնողական կենտրոնի նոր պրոթեզարանը։ Կենտրոնի գործարկվելուն պես Արցախյան պատերազմում վերջույթներից զրկված յուրաքանչյուր զինվոր այստեղ կապակինվի ու պրոթեզարանից դուրս կգա ոտքերի վրա կանգնած։ Այժմ աշխատում ենք զինվորների հետ, պատրաստում ենք իրենց պրոթեզավորման, որովհետև դա ևս շատ կարևոր աշխատանք է, որևէ վիրավոր զինվոր չի մնալու առանց վերականգնողական բուժման կամ առանց պրոթեզի։ Հայկուհի Մինասյանի փոխանցումը կենտրոնում իրականացվել է վերին վերջույթների պրոթեզավորում, ինչն անհամեմատ ավելի բարդ գործ է։ Պրոթեզավորման զուգահեռ ստանալու են նաև վերականգնողական բուժում։ Այստեղ լինելու է քայլքի լաբորատորիա, որը որ ամբողջ մարմնի բիոմեխանիկան է կարողանալու թվային պատկերով տալ մասնագետներին, եւ պրոթեզավորումը այս պատճառով կլինի շատ ճիշտ։ Առաջին պրոթեզավորվողներից կլինի սերժանտ Ժորա Սողոյանը։ Հադրութում մարտական բնակիցը պաշտպանելիս 19-ամյա զինվորը կորցրել է ձախ ոտքը։ Ասում է, որ պատերազմի ժամանակ առողջական վիճակից ավելի շատ առաջնագծում գտնվող տղաների համար էր անհանգստանում։ Ոնց մտածում է առաջնագծում ինչ կատարվում, ես խի իմ ընկերներին իմ մասնակցին թողեցի մենակ։ Հիմա ինչ վիճակ է առաջնագծում ու մտածում է, եթե շուտ հապակինվե, ես եթե հասնի տղաներին։ Առաջնագծի տղաների ոգին ոչ մի պահ չի կոտրվել։ Միակ անդարմանելի ցավը Ժորայի խոսքով ընկերների կորուստն էր, բայց նույնիսկ դա չի խանգարել, որ միմյանց ուշ տալով կռվեն։ Այդ ուժը մեզ տված էր նրա համար, որ մեր հողը պահենք, որտեղ գիտենք այդ մեր հողը նա, միշտ կանգնեցինք հենց առաջնագծում, չենք վախում ու մի սպասում ենք նրա համար, մենք երբենք այդ հալու առաջ։ Մկրտիչն էլ զինվորի տունը եկել աջ ձեռքի բեկորային վնասվածքով։ Բայրակտրի հարվածից պայթեցրեց մազ մեքենա, որը քաղաքացիական էր և դրա մեջ գտնվող արկերը։ Այդ պատճառից ես ստացա վիրավորում։ Սկզբում ձեռքը չէր կարողանում շարժել, բայց վարժությունների շնորհիվ հիմա վերջույթի շարունակությունը վերականգնվում է։ Ռազմաճակատ զորը հավաքով էր մեկնել, իր աչքով է տեսել, թե մեր զինվորներն ինչ երանդով էին ոչնչացնում հակառակորդի մեծականակ զինտեխնիկան, առավել տպավորիչ է տոսն է եղել։ Երբ որ հետանոպ հետը կապ տվեց, ով ինչ հասցնում էր այդ պայն, ով ինչ գործուներ, բոլորը թողեցին, եւ այդպես ճշգրիտ հաշվարկների արդյունքում համաձայնակողմ խոցեցին տոսը։ Հայկական բանակի սպան Ավետիս Հարությունյանն էլ պաշտպանական մարտեր է մղել ամենաթեժ բնակցերից մեկում՝ Ջրականում։ Ընկերներին օգնության հասնելու համար Ավետիսն իր զինվորների հետ մեծ հրասակախմբի դեմ է մարտնչել, ու հենց այդ ժամանակ էլ թշնամական գնդակը վնասել է ծնոտը։ Ասին համարյա 500 հոգով, ահա մեծ քանակով ու մեծ քանակի ուժերով հարձակվել են։ Ու ես 5 հոգով գնացի, հրաձգության ընթացքում ինձ խփեցի, պարկած դիրքով դիրքավորված կրակում էի։ Գլխի շրջանից աչքիս տակ ես գնդակը մտելա, վզից դուրս եկել։ Արդեն լավ է, ապաքինվում է։ Հիշում է, գերի չընկնելու համար վիրավորվելիս որոշել էր կյանքին վերջ տալ, բայց զինվորներ օգնության հասել։ Որ ինձ խփեցին, դա միանգամից գոռաց, որ Հարությունյանին խփեցին, Հարությունյանին խփեցին։ Հետո իրան ասեցի, կալցուն քաշի գրանատը տուր, ասի, որ բան չէ, էլի գոնե սենց էլի, գերի չլինեմ էլի։ Դեռ սկսել էր լացնել, ասում էլ ես քեզ չեմ թողի, հա։ Նրա խոսքով մեր բանակի բազմաթիվ հաջողությունները հենց զինվորի ու հրամանատարի միասնականության, ընկերոջ համար սեփական կյանքը չխնայող քաջերի շնորհիվ էր։ Պայքարը, որ իրենք մղեցին թուրք-ադրբեջանա ահաբեկչական զորքերի դեմ, Ավետիսը հաղթանակ է համարում։ Սենց մի հատ տպավորություն էր ստեղծվել, որ եթե աշխարհում լուբոյ բանակ եթե կառնենք, մենք հաստատ կհաղթենք, էլի։ Մեր բանակը իր խնդիրը մի բան էլ ավել արել է։ Այս պահին վերականգնողական կենտրոնում ստացիոնար բուժում է ստանում ավելի քան 70 զինվոր։ Նոր մասնաշենքի շնորհիվ նրանց թիվը կավելանա, ու հայրենական պատերազմում ծանր վնասված կստացած զինվորները լիովին ու ամբողջապես կվերականգնվեն ու ապաքինված տուն կգնան։ Լաուրա Մամյան, Աշակ Խաչատրյան, Զինուշ։